Արյան վատ շրջանառության մասին վկայող նշաններին նույնպես պետք է ուշադիր լինել։ Արյան վատ շրջանառությունը կարող է առողջական տարբեր խնդիրների հետևանք լինել։ Բարթանալու դեպքում արյան վատ շրջանառությունը կարող է լուրջ հետևանքներ ունենալ։ Այդ պատճառով կարևոր է ժամանակին ախտորոշել խնդիրը հետագա բարդություններից խուսափելու համար։ Ստորև ներկայացնում ենք այն նշանները, որոնք վկայում են արյան վատ շրջանառության մասին։ Վերջույթների թմրացություն. Արյան վատ շրջանառության դեպքում անհրաժեշտ քանակով արյուն չի հասնում օրգաններին և ուղեղին, արդյունքում վերջույթները հաճախ են թմրում։ Երակների վարիկոզ լայնացում. Երբ արյունը բավարար հագեցածությամբ չի շարժվում երակներում, ճնշումը կարող է մեծանալ, երակներին ստիպելով մքանալ, մեծանալ։ Սառը վերջույթներ. Արյան շրջանառությունը կարևոր դեր ունի նաև մարմնում, մարմնի ջերմաստիճանի կարգավորման հարցում։ Երբ բավարար քանակով արյուն չի հասնում ձեռքերին և ոտքերին, դրանք գրեթե միշտ սառն են լինում։ Ոտքերի հայտուցվածություն։ Արյան շրջանառության խնդիրները կարող են հանգեցնել ոտքերի հատվածում հեղուկի կուտակման։ Այս խնդրի դեպքում կարող է օգնել ոտքերը որոշ ժամանակ վեր պահելը։ Դանդաղ ապաքինում։ Արյան վատ շրջանառության դեպքում իմունային համակարգը չի կարողանում արդյունավետ աշխատել։ Խնդրի առկայության դեպքում մարդը կարող է հաճախ հիվանդանալ, իսկ վնասվածքների ապաքինման համար երկար ժամանակ կպահանջվի։ Էրեկցիայի խանգարումներ։ Արյան շրջանառության խանգարման դեպքում նկատվում են նաև էրեկցիայի խանգարումներ, այս դեպքում ևս բժշկական միջամտություն է պահանջում։ Մշտական հոգնածություն, երբ ուղեղին անհրաժեշտ քանակով թթվածին չի հասնում, այն նորմալ չի կարողանում աշխատել, մկանների աշխատանքը ևս դժվարանում է, այս ամենը հանգեցնում է թուլության և հոգնածության մշտական զգացման։ Ճնշում կրծքավանդակում։ Անհրաժեշտ քանակով թթվածնի բացակայության դեպքում տուժում է սրտի աշխատանքը, դա կարող է հանգեցնել ցավի, ծանրության, ճնշման զգացման կրծքավանդակի հատվածում։ Մաշկի գունատություն։ Եվս մեկ խնդիր, որի պատճառն արյան վատ շրջանառությունն է։ Խնդիրը կարող է կարգավորվել սնդակարգ բավարար քանակով կաթ ներառվելու դեպքում։ Անբացատրելի մազաթափություն։ Եթե առկա չեն առողջական այլ խնդիրներ, սակայն մազաթափությունը շարունակվում է, հարկավոր է ուշադրություն դարձնել արյան շրջանառությանը։ Փորձեք գլխամաշկը մերսել ձիթապտղի յուղով, դա կօգնի մեծացնել արյան հոսքը, ամրացնել մազարմատները։